Չկա այդպիսի հարց, որին պատասխանելուց ես խուսափ եմ։ Կարող է լինել իրավիճակ, որ դուք հարց տաք, ես ասեմ, ես խնդրում եմ, եկեք այդ հարցի պատասխանը ես բարձրաձայնեմ դռնփակ ռեժիմով, որովհետև դա Հայաստանի ազգային անվտանգության հարց կարող է լինել։ Սա շատ տեսական իրավիճակ է։ Ես ասում եմ, չկա հարց։ Եվ ես ուզում եմ բոլորիդ խնդրել եւ կոչ անել։ Եկեք այդ նախընտրական դիսկուրսից դուրս գանք։ Շնորհակալ եմ, պարոն Ղազինյան, հարցի համար։ Ես ձեզ դիմում եմ դուքով ի հարգանք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ընդհանրապես մարդու։ Ես սովոր չեմ մանավանդ պաշտոնական շփումների ժամանակ խոսել դույով։ Դուք ասացիք, որ պաշտոնը զբաղեցնում եք ժամանակավորապես, դուք էլ ձեր պաշտոնն եք զբաղեցնում ժամանակավորապես, եւ ես չեմ կարծում Հայաստանի Հանրապետությունում կա որևէ պաշտոնյա, որը կարող է պնդել, որ ինքը պաշտոնը վայելում է ընդմիշտ։ Ամեն դեպս, եթե կա այդպիսի պաշտոնյա, որևէ ոլորտում ես ձեզ խոստանում եմ, որ նրան շատ լուրջ հուսախաբություններ են սպասում։ Ինչ վերաբերվում է հանգամանքներին, տեսեք, ես շատ ուրախ եմ, որ դուք մենք միասին 44-օրյա պատերազմը քննիչ հանձնաժողով ձևավորելու եւ ձեր բոլոր հարցերի պատասխանները, մեր բոլոր հարցերի պատասխանները գտնելու հնարավորություն կունենանք եւ ես իմ ելույթում արդեն նշեցի, մեր բոլորի ուշադրությունը հրավիրեցի այն հանգամանքի վրա, որ ես չեմ կարծում, որ այստեղ մենք պիտի հարցի զուտ ռազմական ասպեկտը քննարկենք։ Մենք պետք է քննարկենք այդ ամբողջը իր պատմությամբ, իր բոլոր համատեքստերով եւ ես կարծում եմ, որ նաեւ բանակցային գործընթացների վերաբերյալ հանձնաժողովը տեղեկություններ ստանալու հնարավորություն պիտի ունենա։ Ամենատարբեր կարծիքներ կան եւ ձեր կարծիքը կա, որը դուք որպես սեփական կարծիք ձևավորեցիք, այո, նման կարծիք էլ կա, բայց այդ կարծիքի վեկտորի հետ կապված խնդիրներ էլ կան, որովհետև շատ հնարավոր է, որ ինչ-որ բան եղել է կազմակերպված։ Մեր խնդիրն է պարզել, ով է կազմակերպել, ինչ նպատակով, ինչ նկատառումներով։ Ես ուղղակի ձեզ եւ մեզ բոլորից մի բան եմ խնդրում։ Եկեք գոնե հիմա նախ էլի ասում եմ, մենք արտահերթ ընտրությունները արեցինք այդ դիսկուրսի լուծումը նոյեմբերի 9-ից մինչև հունիսի 20 դիսկուրսի լուծումը տալու համար։ Եթե դուք ուզում եք այդ դիսկուրսը անընդհատ մենք շարունակենք, ես ասեմ իրականում ես ոչ մի խնդիր չունեմ։ Ես հույս ունեմ դուք բոլորդ համոզվել եք դրանում նախընտրական շրջանում եւ դրանից էլ առաջ։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, մենք այստեղ ինչ հավաքվել ենք ինչի համար։ Հավաքվել ենք, այո, ձեր ասած նաև ես չեմ կարծում, թե ձեր բարձրացրած հարցադրումը սրության բան ուներ, դեֆիցիտ ուներ։ Ես ամենայն հարգանքով լսում եմ ձեր հարցը եւ ամենայն հարգանքով պատասխանում եւ արտահայտում իմ տեսակետները, նույնն էլ ակնկալում եմ ձեզանից։ Շատ բարդ բան չկա, շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ, որ դուք նման տրամադրվածությամբ եք գնում հանձնաժողով, որպեսզի բացահայտեք այն, ինչ պիտի բացահայտվի, համոզված եմ, որ նաև մենք բոլորս դրանում շահագրգիռ ենք, ինչ վերաբերվում է ձեր համոզմունքին, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի ունենալ համոզմունք, ինչ վերաբերվում է իրավական մեկնաբանություններին, ես իրավական մեկնաբանություններին ձեր թույլտվությամբ չանդրադառնամ, որովհետև դա մեկնաբանություն է, որը գոյության իրավունք ունի այնքանով, որ այս դահլիճում հնչում է եւ ես դրա հետ կապված որևէ բան ավելացնելու չունեմ։ Իսկ որ կան արդյոք բաներ, որ պիտի բացահայտվեն, իհարկե կան եւ շատ բաներ կան, եւ եթե մենք նաեւ ինչ որ սխալներ գործել ենք, իսկ մենք սխալներ գործել ենք, դրանցից նաև այն է, որ այն ինչ որ պիտի պատշաճ ժամկետներում եւ ձևով եւ կոշտությամբ բացահայտվեր, չի բացահայտվել, բայց չեմ կարծում, որ դա անուղղելի սխալ է, մենք մեր սխալները կուղղենք։ Շնորհակալ եմ։
Շնորհակալ եմ Տիկին Գուրեգան հարցի համար։ Նախ ես պատերազմից անմիջապես հետո եմ հայտարարել, որ ինձ համարում եմ թիվ 1 պատասխանատուն, ինձ համարում եմ մեղավոր, եւ այն ինչ որ դուք ասում եք, եւ ես հիմա նաեւ ինչ որտեղ ընդունում եմ, որ սխալ եմ արել, որ 2018 թվականին այդ ողջ ժառանգված բանակցային բովանդակությունը չեմ հրապարակել։ Եվ ես հիմա կարող եմ ընդունել դա որպես սխալ։ Եվ բայց ուզում եմ ասել, որ հենց այս ամբիոնից նաև այդ մասին եղել է հայտարարություն Սերժ Սարգսյանի կողմից 2018 թվականի ապրիլի 17-ին։ Եվ ես անդրադառնալով պարոն Աբրահամյանի, եթե չեմ սխալվում հարցին, հենց այդ եմ ուզում ասել, որ եթե իր ասածը բարձրացած հարցը ճիշտ լիներ, ընդհակառակը մենք րոպե առաջ կշտապենք, ասենք Ժողովուրդ ջան, տեսեք, ես ուր հասել, պետք է այդ բոլորը հանձնենք։ Ես այս ամբիոնից տասնյակ անգամ եմ ասել, այո, մենք միջև վերջին րոպեն եւ միջև վերջին վայրկյանը պայքարել ենք, կռիվ ենք տվել։ Միջև վերջին վայրկյանը։ Դա սխալ ենք արել, ճիշտ ենք արել։ Գիտեք, ես նույնիսկ իմ անձնական գնահատականը հիմա չեմ բարձրաձայնի, որովհետև ես բանաձև եմ առաջարկել, եւ որը նաեւ այս խորհրդանում այն ժամանակ ներկա մեր ընդդիմադիր գործընկերների եւ մեծ հաշվով բոլորի կողմից ընդունվել է։ Ասել եմ, եկեք գնանք, թող ժողովուրդը մեզ դատի։ Գնացել ենք, ժողովուրդը մեզ դատել է։ Հիմա չգիտենք մեղմ ավարվել մեզ հետ, թե ընդհակառակը ուղիղ հակառակը պատժել է մեզ սրանով, բայց այս իրողությունները ունենք։ Ես գիտեք իմ բանը ամենայն հարգանքով էլի ասում եմ, դուք ձեզ թվում է որ դուք ինձ ասեք ես մեղավոր եմ, թե մեղավոր չեմ, ես պետք է ասեմ, վայ, չէ, ես մեղավոր չեմ։ Որ ասեք պատասխանատու ես, պետք է ասեմ, վայ, չէ, ես եմ ասել, որ ես պատասխանատու եմ։ Այստեղ եմ ասել, նախորդ գումարման ազգային ժողովում եմ ասել։ Իմ ասածը ուրիշ բան է։ Ես առաջարկում եմ այն հարցերին, որոնց պատասխանը ընտրությունների արդյունքներով տրվել են։ Այդ հարցերին եկեք չանդրադառնանք, անընդհատ այդ կետի վրա չմնանք, եկեք ձևակերպենք օրակարգը եւ գնանք առաջ։ Ձեր նշած փունջ հարցերին պատասխանելու համար ձևավորվում է կամ չգիտեմ կձևավորվի քննիչ հանձնաժողով, որտեղ դուք ներկայացված կլինեք, բոլորը ներկայացված կլինեն, ելի շատերը ներկայացված կլինեն, բոլոր հանգամանքները կքննվի, բոլորի արածները ու չարածները կքննվի եւ եզրակացություն կհրապարակվի։ Հիմա դուք հարցնում եք, ես մեղավոր եմ, թե չէ, այո, մեղավոր եմ։ Եթե հարցնում եք պատասխանատու եմ, թե չէ, այո, պատասխանատու եմ։ Այդ պարտությունը իմ օրոք է եղել, այո, իմ օրոք է եղել։ Ինչ խղճով եմ ես այստեղ կանգնած։ Ես այստեղ կանգնած եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների որոշման արդյունքում եւ ձեր նշած բոլոր հարցերին իմիջիալոց։ Ես կներեք ուշադիր չեմ եղել, դուք դահլիճում եղել եք, թե չէ, ես իմ ելույթում հենց այսօր անդրադարձել եմ։ Ձեր նշած բոլոր հարցերին եւ բոլոր ասպեկտներին անդրադարձել եմ։ Տիկին Գուրեգան, ես չգիտեմ, դա եթե ձեզ թվում է, որ դուք այդ բառակապակցությունը անդադ օգտագործելով ինչ որ նոր բան եք առաջադրում մեզ կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, դա ձեր խնդիրն է, բայց ես ձեր հարցադրումը համարում եմ ռետորական։ Հիմա ես ասել եմ, ես մեղավոր եմ, բայց արդյոք ես թիվ 1 մեղավորն եմ։ Ես հիմա էլ եմ այդ ասում, մեղավոր եմ, հիմա քննիչ հանձնաժողով կստեղծեք կամ չգիտեմ ուրիշ բաներ կհետաքննվի, դրա արդյունքում կպարզվի։ Ամեն դեպս ես ասում եմ, իմ ելույթում ախր ես անդրադարձա, ափսոս հիմա ձեռքից տակ չի, որ ես նորից մեջբերեմ այդ կտորը։ Եվ երբ որ ես ասի, որ մենք գնացինք մեր ժողովրդի մոտ եւ ժողովուրդը կատարեց արբիտրի, դատավորի, հարցը հանգուցալուծողի իր գործառույթը։ Եվ դրանով ամեն ինչ ասված է։ Ես հիմա ես գիտեք, ուղղակի նոր բան ասելու մոտիվացիա չկա, որովհետև ձեր բարձրացրած հարցերի պատասխանը ես նոյեմբերի 9-ից հետո մի քանի տասնյակ անգամ ձևակերպել եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, էլի, եթե դուք գտնում եք, որ ես կարծում եմ, որ մենք
մեր որևէ կորուստ եւ որևէ ձախողում չենք թաքցնում եւ չենք էլ կարող թաքցնել ցանկության դեպքում։ Բայց ես քիչ առաջ ձեր եւ մեր ուշադրությունը հրավիրեցի մի փաստի վրա եւ իմիջայլոց ելույթում էլ այդ հանգամանքին ուշադրություն դարձրեցի։ Ի վերջո այն տարածքները, որի մասին դուք խոսում եք, ի վերջո այս տարածքները մեր պետական տրամաբանությամբ ում են դրանք պատկանել։ Եթե այդպես է, ինչպես դուք նշում եք, ես կարծում եմ պետք է ի վերջո բացատրությունը լինի, ինչքան էլ նեղվեք դուք դրանից, եւ ես ցավում եմ, որ նման առիթ տալիս եմ, բայց ես չեմ ասում դա որևէ մեկին նեղություն պատճառելու համար, ես ասում եմ դա փաստերի հետ առնչվելու համար։ Լավ, ինչա Հայաստանի Հանրապետությունում ընդունվել օրենք, որտեղ արձանագրվել է, որ Շուռնուխի հարևանությամբ գտնվում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Ինչի։ Մեկը բացատրությունը լինի, դահլիճում ներկա շատ հարգելի մարդիկ կողմ են քվեարկել այդ օրենքին։ Հիմա եկել եք, չեք եկել, լավ, եկեք, ես չեմ ուզում անձնավորենք, եկեք այս երևույթները մենք գնահատենք եւ հասկանանք։ Ես իմ ելույթում ասացի, որ մենք համակարգային խնդրեմ ենք ունեցել եւ շարունակում ենք ունենալ այս հարցերում, որտեղ մենք չենք կողմնորոշվում, ի վերջո ինչ վերաբերմունք ունենք այդ ամենի նկատմամբ։ Այո, կորցրել ենք, կյանքեր ենք կորցրել հազարավոր, եւ ես իմ ելույթում դրանց անդրադարձա։ Եվ ես խնդրում եմ հանկարծ չմտածեք, թե ես նման որևէ առերեսումից, եթե կուզեք դուք դա մարտահրավեր եք համարում բառից քաղաքական իմաստով մարտահրավերից, որևէ մեղադրանքից փախնելու կամ խուսափելու նպատակադրում ունեմ։ Ես չնայած շատերը ինձ քննադատում են դրա համար, ես ասել եմ, որ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ թվում ձեր ասացի համար որոշում կայացնեն, որ ինձ պետք է գնդակահարել, ես հլու կկանգնեմ գնդակահարության պատի տակ։ Սրանում չկասկածեք։ Եվ մենք այդ բոլոր ձեր ասած օրակարգը ես չեմ ուզում ինքս մեջբերումներ անել ոչ թե նրա համար, որ խուսափում եմ դրանից, կարծում եմ այս դահլիճում պատշաճ չի։ Մենք այդ բոլոր օրակարգը, մեր առաջադրած օրակարգը, ձեր առաջադրած օրակարգը, մեր առաջադրած բացատրություններն ու ձևակերպումները, ձեր առաջադրած բացատրություններն ու ձևակերպումները, մեր առաջադրած վարկածները, ձեր առաջադրած վարկածները տարել ենք ընտրությունների։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացին լուծել այդ հարցը, կայացրել է իր որոշումը։ Ես շատ ուրախ եմ, որ պարոն Ղազինյանը խոսելով ասում է, որ հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության ժողովրդի հանգամանքը, ես խոսում եմ դուքով։ Սա շատ կարևոր ինստիտուցիոնալ մոտեցում է։ Հիմա ժողովուրդը կայացրել է այդ որոշումը։ Հիմա հաշվի եք նստում այդ որոշման հետ, թե չէ։ Կարող եք նաև հաշվի չնստել, բայց թույլ տվեք արտահայտել իմ օբյեկտիվ կարծիքը, դա դրանից ոչ մի օգուտ չեք ստանա, կներեք էլի, իմ գործը չի որոշել ձեր անելիքը կամ ձեր մոտեցումը։ Ես ուղղակի ներողություն խնդրելով այս հարցի վերաբերյալ կարծիք եմ արտահայտում։ Այո, շատ կորցրել ենք։ Շնորհակալ եմ հարցի համար, խոսքը բավարարության մասին չի։ Խոսքը քաղաքական դիրքորոշման մասին է, եւ այն ինչ որ ես ասում եմ, միայն օրենքի մասին չի։ Եթե ձեր ասած տրամաբանությունն է, ես ներողություն եմ խնդրում, ես չգիտեմ դուք որևէ կուսակցության անդամ եք թե չէ, բայց ես տեսնում եմ, որ դուք քաղաքական թիմի անդամ եք, առնվազն պետք է լինի բացատրություն, շատ լավ։ Այդ որ դուք թվարկում եք, այդ դուք ասում եք քաղաքներ են կորցրել, տարածքներ են կորցրել։ Դուք վերջին անգամ երբ եք այդ տարածքներում եղել, ինչ եք տեսել այդ տարածքներում։ Քանի միլիոն կամ միլիարդ դոլարի ներդրում է արվել այդ տարածքներում։ Հայաստանի Հանրապետությունը բանակցային պատմության ողջ ընթացքում երբեք չի վիճարկել, որ դրանք
հայկական հայաստանյան տարածքներ չեն, երբեք չի վիճարկել։ Այսինքն այդ տարածքների Ադրբեջանին վերադարձնելու անհրաժեշտությունը եւ անխուսափելիությունը երբեք որևէ իշխանության կողմից չի վիճարկվել։ Եվ ես սա մեկնաբանություն չեմ ասում, ես սա կարծիք չեմ ասում, ես ասում եմ փաստաթղթավորված իրողություն։ Փաստաթղթավորված իրողություն։ Եվ ես հասկանում եմ ձեր դառնությունը, եւ ես չեմ կարծում, որ այս դահլիճում կա որևէ մեկը, որ այդ դառնությունը չի կիսում։ Շնորհակալ եմ, պարոն Ռուստամյան, ուղղակի մի դիտարկում առանց որևէ այլ բան նկատի ունենալու, հիմա դուք համարում եք, որ Ղարաբաղի հարցը լուծված է, եթե այստեղ պետք է խնդիր եմ տեսնում, որովհետև ձեր այդ արձանագրումը ուղղակի համահունչ է Ադրբեջանի արձանագրմանը եւ ես չեմ կարծում, որ ճիշտ է, որ Հայաստանի ազգային ժողովում հնչի այդպիսի դիրքորոշում։ Երկրորդը, տեսեք, հենց ձեր հարցի մեջ ես փորձեմ գտնել ակնկալվող պատասխանը։ Դուք ասում եք, որ Արցախի ժողովուրդը հանրաքվեով լուծել է այդ հարցը կարգավիճակի։ Եթե այդպես է, ինչու է Հայաստանի Հանրապետությունը սկսած 2000-ական թվականներից բանակցել Ղարաբաղի կարգավիճակը ճշգրտելու հարցով, հանրաքվե անցկացնելու հարցով։ Այսինքն Ղարաբաղում քանի հատ հանրաքվե պետք է տեղի ունենա։ Մի անգամ տեղի է ունեցել Գերագույն խորհրդի եւ ազգային խորհրդի որոշում, հետո տեղի է ունեցել հանրաքվե, հետո ընդունվել է սահմանադրություն, հետո էլի մի հատ էլ հանրաքվե պետք է տեղի ունենա, հետո այդ հանրաքվեի արդյունքները արձանագրելու համար մի հատ էլ հանրաքվե։ Այսինքն այս պրոբլեմատիկան մենք հասկանում ենք, դուք հակասությունների մասին եք ասում, այդ ոնց է, որ մի կողմից Արցախի ընդունված սահմանադրությամբ այդ նույն տարածքները համարվում են Արցախի հանրապետության մաս, իսկ Հայաստանի հանրապետության օրենսդրությամբ համարվում են Ադրբեջանի մաս։ Այսինքն այդ հակասությունները ի վերջո հասել են կուլմինացիայի եւ պատերազմը, այո, մեր ժամանակ է եղել, բայց պատերազմի մասին այս ամբիոնից հայտարարել է ձեր ընտրած վարչապետ Սերժ Սարգսյանը, ինչ արած բան նկատի չունեմ, ձեր ընտրած նկատի ունեմ դե յուրե, ուրիշ նկատի ունեմ որևէ այլ ենթատեքստ չեմ դնում պատասխանի մեջ։ Այս ամբիոնից 2018 թվականի ապրիլի 17-ին հայտարարելով երկու բան, որ բանակցային գործընթացը կանգնած է եւ լավատեսություն չի ներշնչում, որովհետեւ Ադրբեջանի դիրքորոշումները, ակնկալիքները բանակցային գործընթացից անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Եվ երկրորդ արձանագրումը, որ այլևս երկար ժամանակ մենք չպիտի հույս ունենանք, որ Ադրբեջանը թողնելու է ռազմական ճանապարհով հարցը լուծելու իր մոտեցումը։ Այդ պատերազմը այս ամբիոնից ուրիշ մարդ է հայտարարել դրա գալը։ Եվ այդ հակասությունները, որ ասում եք իմ ժամանակ, դրանք եկել հասել են կուլմինացիայի, այո։ Եվ եղել են, այո, ես չեմ հերքում։ Բայց ասում եք, ներողություն եմ խնդրում, ժամանակը սպառվել է, բայց դուք ասում եք, որ եւ ինձ քննադատում են դրա համար, որ ես ասել եմ, որ բանը Ղարաբաղը Հայաստանը եւ ինձ դրա համար քննադատել է նաեւ ձեր քաղաքական ուժի առաջնորդը 1998 թվականի մարտի 7 Ռոբերտ Քոչարյան։ Իմ համար 1998 թվականի մարտի 7 իմ համար Հայաստանի ղեկավար, իմ համար 1988-ից մինչև այսօր Ղարաբաղը եղել է, կա եւ մնալու է Հայաստանի մեկ մաս։ Ես սխալվել եմ, որ ասել եմ, ուրեմն ես շարունակել եմ նախորդների սխալ ուղեգից։ Պարոն Ռուստամյան, դուք ձեր խոսքում կարծում եմ տեսագրված եք եւ կարող եք ստուգել, ես շատ ուշադիր եմ լսում, ինչ ասվում է, դուք ասացիք, որ ես ասացի, որ Ղարաբաղի հարցի լուծումը
պետք է ընդունել լինի Ադրբեջանի ժողովրդի համար, Հայաստանի ժողովրդի համար, Ղարաբաղի ժողովրդի համար եւ ասցիք արդյունքում լուծվեց այնպես, որ ձեռնտու էր միայն Ադրբեջանին։ Ես ասում եմ, հիմա դուք փաստորեն համարում եք, որ Ղարաբաղի հարցը լուծվել է եւ դե շատ լավ է, ես ուղղակի իմ խնդրանքն է, որ այդ ձևակերպումներին ուշադիր լինեն, որովհետեւ հիմա ես երաշխավորում եմ, որ այդ ձեր ասածը որպես վերնագիր մենք կտեսնենք այն տեղերում, որտեղ ցանկալի չէ, որ հղում անելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորին այդպիսի վերնագրեր լինեն։ Ինչ վերաբերվում է ժառանգությանը, ես էլի ասում եմ, ես չեմ խուսափի քննադատությունից եւ կարծում եմ, որ ասվածի մեջ միշտ էլ կա փաստարկ եւ պետք է ուշադիր լինել, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա։ Այս ամբիոնից բանակցողը Հայաստանի Հանրապետության արձանագրել է բանակցությունների փակուղային իրավիճակը։ Վիդեոները կան, րոպեով, ժամով, մեջբերումով։ Դուք ասում եք, ասել եմ Ղարաբաղը Հայաստան է, ես ասում եմ ձեր քաղաքական ուժի լիդերն էլ է ասել ժամանակին։ Եվ հաջորդը, եթե դուք ասում եք, որ հանրաքվե, ես ասում եմ հանրաքվեից հետո նոր հանրաքվեի մասին բանակցելը ո՞րն է։ Մեկ կարա բացատրի ինձ։ Դե հայ ժողովուրդը երբ որ կներեք, հետո կներեք, երբ որ հիմա բանակցություններով այդ ձեր ասած հանրաքվե ինստիտուտը եւ ես ամբիոնից առիթ ունեցել եմ նախորդ գումարման ժամանակ ասելու, եկել բերվել է մի հանգրվանի, որով ձեր ասած ժառանգության արդյունքում այդ հանրաքվեին հայ ժողովուրդը չէ միայն որ պիտի մասնակցեր, այլ պիտի մասնակցեր եւ առնվազն իմ ասացի առաջին մասը հանրապետական կուսակցության փոխնախագահը իմ ելույթից հետո հրապարակային ընդունել այդ փաստը, հրապարակային է ընդունել եւ չէ, այդ Ադրբեջանով մեկը լնել, այդ երկրորդ հարցն է, առնվազն Ղարաբաղում եւ ես ասել եմ, այս ամբիոնից շատ երկար խոսել եմ բնակչություն եւ ժողովուրդ եզրույթների եւ հետագա մեկնաբանությունների մասին, այն նույնիսկ հայկական մեկնաբանությամբ, հայկական կողմի մեկնաբանությամբ, Ղարաբաղում այդ պոտենցիալ հանրաքվեին պիտի մասնակցեին Ղարաբաղի հայ եւ ադրբեջանցի բնակիչները, եւ սա ընդունել է հանրապետական կուսակցություն, այսինքն կներեք, բայց ընդունել չընդունել թեմա չի, սևով սպիտակի վրա գրված է։ Իսկ Ադրբեջանը այդ բանակցային բովանդակության մեջ կարողացել է ներմուծել մի այնպիսի ձևակերպում, որ իրեն հնարավորություն կտա ասել, որ այդ հանրաքվեն պետք է տեղի ունենա Ադրբեջանի ամբողջ տարածքում, որովհետև Ադրբեջանի սահմանադրության համաձայն կարգավիճակի հարցով առանձին վերցրած հատվածում չի կարող լինել առանձին վերցրած հանրաքվե։ Եվ այս մասին ես շատ մանրամասն ասել եմ։ Իսկ ձեր քննադատության երկրորդ հատվածը ես կընդունեմ։ Այն իմաստով, որ գուցե ավելի սերտ կամ պետք էր որևէ, այսպես չգիտեմ, ֆորմատ ձևավորել, որտեղ այս բոլոր հարցերը կքննարկվեին, բայց թույլ տվեք ասել, որ իմ համոզմամբ դա ոչինչ չէր փոխի, որտեղ մենք ի վերջո գալու ենք հանգել մի հանգրվանի, մենք համաձայն ենք առանց կարգավիճակի ճշգրտման վերադարձնել կամ հանձնել կամ զիջել կամ ոնց ուզում եք ձևակերպեք այդ 7 շրջանները։ Այս է հարցը, ու գիտեք ինչ, մնացած ամբողջը սոուս է եղել, ողջ բանակցային հարցը էս է եղել, մենք պատրաստ ենք դա անել։ Եվ ես այդտեղ ուզում եմ վերադառնալ այն դիտարկմանը, որ շատ դիպուկ արվել է, որ մի երկրում, որտեղ
15 տարի եղանակի տեսության ժամանակ ցույց է տրվել քարտեզ, որտեղ այսինքն մենք ինչ եւ այդ հակասությունը այդտեղ է։ Շատ կարևոր հարց է բարձրացում կամ ելույթուն ասում է եւ ինչ այլոց ձեր քաղաքական ուժի ղեկավարը նույնպես ասում է մեր հայրենիքի 70%-ը կորսվել է։ Բա հայրենիքի եթե դա մեր հայրենիքի 70%-ն է, բա հայրենիքի վերադարձի շուրջ, հայրենիքի հանձնման շուրջ, հարգելիներս, ինչ եք բանակցել։ 17 տարի հայրենիքը դարձնում են բանի բանակցության առարկա։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան հարցի համար, գիտեք, կարծում եմ ում վստահել երկիրը եւ ինչպես է դա կարգավորվում, կարգավորված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ։ Եվ այն սուբյեկտը, որը ունի այդ իրավասությունը, այդ սուբյեկտը կատարել է, կայացրել է իր որոշումը եւ անկախ նրանից մեզնից յուրաքանչյուրը ինչքանով է համաձայն այդ որոշման հետ, ինչքանով համաձայն չէ, այդ որոշումը պետք է ընդունի ի գիտություն։ Մնացածի մասով մեկնաբանելու բան չունեմ, ինչ վերաբերվում է պետական պահպանության ծառայությանը, ուզում եմ հիշեցնել, որ այդ կառույցը անկախության ստեղծման առաջին օրից սա տենց գերատեսչական ճամփորդության մեջ է, սկզբից այն եղել է ներքին գործերի նախարարության ստորաբաժանում, հետո եղել է ներքին գործերի նախարարության առանձին կառուցվածքային ստորաբաժանում, հետո եղել է ազգային անվտանգության ծառայության կազմում ստորաբաժանում, հետո դարձել է ազգային անվտանգության ծառայության կազմում ծառայություն, հետո դարձել է ենթակա մարմին եւ այդ գաղափարը պիտի ասեմ, որ նոր չէ, դեռևս 2017 թվականին շրջանառվել է նախագիծ, որտեղ առաջարկվել է այդ կառուցվածքային փոփոխություն իրականացնել։ Ես ուզում եմ ասել, եթե ուշադրություն դարձրիք, ես իմ ելույթում ասացի, որ մենք խնդիր ունենք ազգային անվտանգության ծառայությունը դարձնել կուռ եւ ուժեղ հատուկ ծառայություն, որի գործառութային նշանակությունը շատ հստակ կոնկրետացված է, եւ մենք պետք է գնանք նաեւ այդ ճանապարհով, նաեւ պետական պահպանության ծառայությունը որպես հատուկ ծառայություն պետք է ի վերջո ինստիտուցիոնալ զարգացում անցնի եւ դառնա այո վարչապետին ենթակա մարմին։ Ուզում եմ հիշեցնել, որ ազգային անվտանգության ծառայությունն էլ է վարչապետին ենթակա մարմին։ Այնպես չի, որ այսօր պետական պահպանության ծառայությունը վարչապետի կողմից կառավարելիության կամ ենթակայության առումով ինչ որ խոչընդոտ կա, եւ այդ խոչընդոտը խնդիր կա վերացնել։ Բացարձակապես այդպես չի եւ սրանում ոչ մի նորություն չկա։ Ինձնից առաջ էլ է այդպես եղել եւ ամեն ինչ տրամաբանության մեջ է։ Իմ կարծիքով իհարկե դուք կարող եք այդ կառուցվածքային փոփոխության հետ համաձայն լինել կամ չլինել, ես հարգանքով եմ վերաբերվում այդ դիրքորոշումներին, բայց նաեւ ինչպես արդեն տեսնում եք, կառավարության ծրագրում արձանագրված է այդ փոփոխության անհրաժեշտությունը։ Ես այդպիսի բան չեմ ասել, ես ասել եմ, եթե կառավարությունը վատ է աշխատում, ժողովուրդը դրան փոխելու հնարավորություն ունի։ Եվ ես ձեզ ուզում եմ երաշխավորել, եւ ես կարծում եմ բոլորս դա տեսանք այս ընտրություններով բոլորիս համար ակնհայտ դարձավ, որ եթե կառավարությունը վատ է աշխատում, իհարկե ժողովուրդը կարող է փոխել։ Ինչպես գնահատել կառավարության լավ կամ վատ աշխատանքը։ Էլի Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանությունը սահմանադիր է ժողովուրդը թերևս ինքը իր գնահատման չափանիշները ունի, որոնք հասկանալիորեն կարող են համընկնել կամ չհամընկնել այն չափանիշների հետ, որոնք կարող է ունենալ մեզնից յուրաքանչյուրը։ Ինչ վերաբերվում է դավաճանությանը կազմակերպված, նոր ձեր գործընկերը բարձրաձայնեց եւ հարցեր տալիս, ինքը համոզմունք ուներ, որ այնուամենայնիվ տեղի է ունեցել դավաճանություն եւ դավադրություն, այլ բան, որ իր կանխավարկածով ինքը
մեղավորի սեփական հասցեատերը ունի եւ ես կարծում եմ այստեղ էլի մեր մտքերի ներքին հակադրություններին եւ հակասություններին պետք է մենք ուշադիր լինենք, որովհետեւ այդքան էլ ճիշտ չէ, որ կողքի նստած երկու падգամավորներ, մեկ կարծում է, որ եղել է դավաճանություն, մյուսը կարծում է, որ չի եղել դավաճանություն, եւ դրա համար եկեք այդ թեման լուծենք, եւ շատ շնորհակալ եմ, որ այդ թուղթը բարձրացրիք եւ հիշեցրիք, այդ բոլորը Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեսել է։ Հիմա դուք ասում եք, սիրելի քաղաքացիներ, ամսի 27-ին էսա տեղի ունեցել, 28-ին, դուք խնդրում եմ կներեք իհարկե, որ խորհուրդ եմ տալիս ձեզ, բայց իմ կարծիքով զուտ տակտիկական առումով ճիշտ չի մարդու մատնացույց անել այն, ինչ որ ինքը տեսել է։ Շատ ճիշտ կլիներ, երբ որ դուք հիմա հանեիք մի թուղթ, որը մարդը չի տեսել եւ նոր ինֆորմացիա իր համար չի գնահատել։ Ինքը իմ ելույթներն էլ, գործողություններն էլ, Facebook-յան էջի գրառումներն էլ տեսել է։ Կներեք իհարկե, դա իմ գործը չի, բայց ես ուզում եմ ձեր օգտակար գործողության գործակիցը ավել լինի։ Նախ ես իրեմ դուք այդ ձայնագրությունը միացնելով ինչ նկատի ունեիք, բայց ես կարծում եմ ամեն ինչ որ ասված էր այդտեղ ճշգրիտ էր ասված եւ դա ասված էր 2016 թվականին եւ ես դա այդ ժամանակ ասել եմ գնահատելով այն գործընթացը, որը հենց այդ պահին տեղի էր ունենում բանակցային սեղանի շուրջ եւ ես այդ գործընթացի մասին ավելի մանրամասն ասացի պարոն Ռուստամյանի հարցին պատասխանելիս։ Ես հենց այդ նկատի ունեի, երբ որ խոսում էի հակասությունների մասին։ Ես հենց այդ նկատի ունեի, երբ որ խոսում էի այն մասին, որ եթե մի կողմից ասվում է, որ մեր հայրենիքի 70%-ը կորսվել է, ինչու է այդ հայրենիքի այդ 70%-ի 80%-ը Ադրբեջանին հանձնելու մասին անխուսափելիությունը բանակցային սեղանի շուրջ ընդունվել ավելի քան 15 տարի։ Եվ երկրորդը, ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրելուն, ես այդ պահին արձանագրել եմ այն իրողությունները, որոնք կան, եւ ես այդ պահին ստորագրել եմ այդ հաստատուղթը, ստանձնել եմ այդ պատասխանատվությունը եւ ես չեմ լսել որևէ մեկին, այդ թվում ընդդիմադիր դաշտից, այդ թվում այսօր եւ համոզված եմ վաղն էլ չեմ լսի, որ մեկը կասի, որ պետքա Հայաստանի ստորագրությունը հետ կանչել այդ փաստաթղթի տակից։ Եվ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ օգոստոսի 23-ին 2020 թվականի, լավ ներողություն, կարող ամսաթիվը սխալ եմ հիշում, համեն դեպս այս փաստաթուղթը կա, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբ ազգային անվտանգության խորհրդին զեկուցել է, որ Հայաստանի բանակը պատրաստ է ոչ մի քայլ հետ տրամաբանությամբ ապահովել Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Եվ սրանով ամեն ինչ ասված է։ Եվ դուք ասում եք, որ խոսքը եւ գործը այլ բան է նշանակում, որ ձեր միացած ձայնագրությունը ապացուցեց, որ ճշգրիտ իմ ասածը եւ գործողությունները համապատասխանել են իրան։ Իսկ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրվել է, որովհետեւ ոմանց խոսքը չի համապատասխանել այն զեկույցներին, որ նրանք տրվել են։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր զգացողություններին, դրանց օբյեկտիվությունը կարծում եմ ստուգելու հարկ կա, չնայած դուք յուրաքանչյուր զգացողություն ունենալու իրավունք ունեք։ Եվ մենք հարգանքով ենք վերաբերվում։ Ուրեմն մեր ասելիքը ձևակերպված է կառավարության ծրագրում։ Եվ եթե դուք լսեցիք, ես ասացի, որ կառավարության ծրագիրը ձևակերպված է այն մաքսիմալ համապատասխանեցնելու համար բանակցային մթնոլորտի եւ միջավայրի վերականգնմանը եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շահերը պաշտպանելուն։ Դուք ասում եք հայտարարություններով սպառնալիք եք ստեղծում մեր բոլորի անվտանգության համար,
Հիմա ձեր նպատակը ինչ է, որ ես հայտարարություն անեմ, որով սպառնալիք ստեղծվի Արցախի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Սա գիտեք, բանի երեկույթ չի ռազմահայրենասիրական թեմաներով ելույթներ ունենալու։ Մենք շատ լուրջ հարց ենք քննարկում եւ մեր հայտարարությունները ունեն ուղղակի ազդեցություն տարածաշրջանում միջավայրի եւ ռազմաքաղաքական իրադրության վրա եւ ես ասել եմ, որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից հայրենասիրական ոտանավորներ արտասանելու մանդատ չէ, որ ստացել եմ, ես ստացել եմ մանդատ Հայաստանի Հանրապետության համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու եւ ես անշեղորեն գնալու եմ այդ ճանապարհով։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, հարցի համար։ Նախ ես պիտի ասեմ, որ հետևել եմ պետական պահպանության ծառայության գործողություններին ազգային ժողովի դահլիճում եւ ուզում եմ քաջալերել նրանց շարունակել պահպանել ազգային ժողովի բնականոն գործունեությունը, ազգային ժողովի նախագահի հրահանգներին համապատասխան եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել պետական պահպանության ծառայությունը օրենքով սահմանված ծառայական պարտականությունները հստակ կատարելու համար։ Ես պարզապես նրանց ուզում եմ տեղյակ լինել, որ շատ խիստ հրահանգել եմ, որ որևէ մեկին առավել եւս զուգարաններում հանկարծ անզգույշ չքաշքշեն եւ պահանջելու եմ, որպեսզի նրանք այդ գործառույթը, այսինքն իմ չեն կարող ուղղակի իմ այդ հրամանի վրայից անցնել եւ եթե դուք խոսում եք հանցագործությունների մասին, ես ուզում եմ, եթե հիշողությունս չի դավաճանում, հիմա դատական գործընթաց է գնում ձեր կուսակից Պողոս Պողոսյանին զուգարանում անզգույշ քաշքշելու հետևանքով սպանելու գործով եւ ինչքան հիշում եմ դուք առնվազն 10 քանի տարի այդ հանցագործության մասին չեք էլ բարձրաձայնել, որ ձեր կուսակից ընկերոջը ծեծելով սպանել են Պապլավոկի զուգարանում։ Ինչ վերաբերվում է գաղտնի բանակցություններին, ես որևէ մեկի հետ գաղտնի բանակցություն չեմ վարել։ Գաղտնի բանակցություններ վարողներ, այսինքն բանակցությունները իրենք կոնֆիդենցիալ են եղել միշտ եւ բոլորի ժամանակ։ Բայց բանակցություններ գաղտնի ես որևէ մեկի հետ չեմ վարել։ Ինչ վերաբերվում է ձեր ասացի շարունակությանը, գիտեք, ես ուղղակի խնդրում եմ ինձ սխալ չհասկանաք, դուք խորշում եք դավաճան, հողատու, չգիտեմ, կապիտուլյանտ, չգիտեմ բառերից, կներեք, երբ որ ես այդ մեղադրանքները հնչել են, ես 1, 2, 3, 10, եկել եմ ես ամբիոնի կանգնել եմ, խնդրում եմ ոչ մեկը անձնական ազնվորված չընդունի եւ ասել եմ դավաճանը դուք եք, կապիտուլյանտը դուք եք, հողատուն դուք եք եւ ասել եմ ժողովուրդ ջան, հիմա մենք գալիս ենք ձեր դատի առաջ կանգնելու եւ ժողովուրդը կներեք, ես չի ուզում այսքան մանրամասն բացատրեի կամ բացեի, ժողովրդի իր քվեարկությամբ որոշել է դավաճանն ով է, հողատուն ով է, կապիտուլյանտը ով է։ Այնպես որ գիտեք ինչ, եւ յուրաքանչյուրին դրել է իր տեղում։ Եկեք յուրաքանչյուրս հանգիստ նստենք մեր տեղը, այդ թեմաները առանձնակի մի խառնեք։ Ես չեմ խոսում ոչ մի բանից։ Ընդհանրապես, եթե սխալ տպավորություններ եմ թողում, խնդրում եմ կոնկրետացրեք։ Ես խնդիր չունեմ։ Ուզում եք քննարկենք, եկեք քննարկենք։ Ինչ ֆորմատով եք ուզում քննարկենք։ Հանդարտվեք ի վերջո։ Մի ինձ ստիպեք, որպեսզի ցույց տամ, թե ով պիտի խորշի, ով է դավաճանը, պետությունը թալանելով, ով է հողատուն, ով է կապիտուլյանտը։ Գիտեք, ես այդ ձայնագրությունից տեղյակ չեմ, եւ ես ընդհանրապես չեմ սիրում թաքուն, ես չգիտեմ այդ ձայնագրությունը օրինական արվել թե ապօրինի, բայց ձեր ասած հանգամանքներից տեղյակ եմ եւ նաեւ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրվել է նաեւ այդ հանգամանքները ձեր նկարագրած հաշվի առնելով։ Եվ հիմա դուք ինչ որ ասում եք, առավել եւս երբ որ դա հրապարակվել է այդպիսի դրվագներ, կարծում եմ, որ էլի այստեղ ձեր հարցերի մեջ այնքան կներեք, որ այդպես եմ ասում, այնքան հակասություն կա, ես չեմ հասկանում,
ու չեմ հասկացել հիմա ինչ պետք է պատերազմ կանգնացնել ասելով ինչ նկատի ունի մեկ ասում եք հայրենիքը կորցնել մեկ ասում եք պատերազմ կանգնացնել գինա ունենում չէ այսինքն հիմա այդ հայրենիքը ձեր նշած հայրենիքը պահելու համար պետք էր պայքարել թե պետք չէր պայքարել այսինքն մի հատ հասկանում եք այդ իմ ասած դիրքորոշումների հակասությունը ես դեռ ժամանակին նոյեմբերին կամ դեկտեմբերին եմ ասել որ մեր ընդդիմադիր գործընկերները իրենք չեն էլ նկատում որ իրենք իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքներով չեզոքացնում են իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքները մեզ համ հող հանձնելու մեջ են մեղադրում համ հող չհանձնելու չի լինում այդպիսի բան այստեղ է որ բանակցությունների սեղանի շուրջ էլ մենք եկել ենք ներսում ասել ենք հող հանձնողը դավաճանա թշնամի է գնացել ենք բանակցել միայն հող հանձնելու մասին պետք է կողմնորոշվել իսկ ինչ վերաբերում է նրան ես եղել եմ նախաքննության մարմնում թե չեմ եղել ոչ չեմ եղել նախաքննության մարմնում եւ ընդհանրապես ինչ նկատի ունեք ես եղել եմ ամենամեծ նախաքննության մարմնում ես կանգնել եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ դուք այդ ձայնագրությունը հարյուրավոր չէ ուրիշ ձայնագրություններ ձեր բոլոր մեղադրանքները ձեր բոլոր հեռուստաընկերություններով թաքուն ոչ թաքուն բացահայտ ոչ բացահայտ գնահատականները ձեր իրավական գնահատականները տվել եք եւ ժողովուրդը գնացել է իր դատը արել է ասենք այդ ինչ եք ասում նկատի ունեմ ինչ եղել եք չեք եղել ոչ չեմ եղել ես եղել եմ ժողովրդի դատի առաջ եւ ժողովրդի իր դատավճիռը կայացրել է եւ դուք ստիպված եք այդ դատավճիռի հետ հաշվի նստել եւ համակերպվել այդ դատավճիռի հետ կներեք ել եմ ասում այդ տակից այդ բաները մի ասեք դուք բան խուսանավում եք խորշում ես ոչ մի բանից չեմ խորշում Եվ դուք այդ դատավճռի հետ աղրերեսվում եք եւ այստեղ նստած եք այդ դատավճռի համաձայն։ Այդ միլիարդների մասին ձեր վստահորդի հետ կարծում եմ շատ ճիշտ կանեք, որ խոսեք։ Երկրորդը, որ այդ ժողովուրդը չի կարող 4 -1 ընդեղ էլ մարդ կա թող այդ 5 միլիարդի գործով, որ հղում էին Լրություն։ Մի րոպե, թողեք բանեմ աս, հանգիստ հլո։ Հա, ես եմ ասում, մի րոպե։ Մի վարքան, լրություն։ Մի րոպե, այն դե մարդ կա, որ թողա 5 միլիարդի հետ կապված, ասի, բացատրի, ցուցմունք տա, վկայություն տա։ Երկրորդը, բա որ այդ ժողովուրդը չի կարա որոշում կայացնի։ Բա այդ ինչի է 300 հոգով գնդակահարության որոշումներ կայացնում, կախաղաններ հանելու որոշումներ կայացնում, բեմադրում, բա դուք կարաք 3 հոգով որոշում կայացնեք, ժողովուրդը չի կարա 800,000 հոգով որոշում կայացնի, ժողովուրդը կարող է դատավճիռ կայացնի եւ կիրագործի այդ դատավճիռը։ Շնորհակալ եմ Տիկին Գալստյան հարցի համար, շնորհակալ եմ, որ մեջ բերեցիք մեր կառավարության ծրագրի նախաբանի երկրորդ պարբերությունը, ես ուզում եմ ձեր հարցինի պատասխան մեջ բերել կառավարության ծրագրի նախաբանի 6-րդ պարբերությունը։ Միաժամանակ ժողովրդավարության թյուրընկալումը որպես պարարտ հող ամենաթողության եւ անպատժելիության համար լրջագույն սպառնալիքներ է ստեղծում իրավակարգի, հանրային անվտանգության, օրենքի եւ իրավունքի գերակայության համար։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, նրա ձևավորած կառավարությունը Հայաստանում օրենքի եւ իրավունքի դիկտատուրը հաստատելու մանդատ է ստացել ժողովրդից եւ անշեղորեն կյանքի է կոչելու այդ մանդատը։ Գիտեք ինչ, եթե ելի եմ ասում, ես ուրախ եմ եւ համոզված եմ, որ պետական պահպանության ծառայությունը այս դահլիճում եւ այս դահլիճից դուրս որևէ մեկին անզգույշ չի քաշքշի, առավել եւս զուգարաններում, բայց որևէ մեկը կասկած չունենա, որ Հայաստանի Հանրապետությունում իրավակարգը, օրինականությունը ամենակոշտ մեթոդներով պահպանվելու է։ Դա ում դուր կգա, ում դուր չի գա, դա երկրորդ թեման է, եւ ես ասում եմ, իմ գնահատականը միանշանակ է, պետական պահպանության ծառայությունը կատարել է օրենքով իրեն վերապահված գործառույթը, ազգային ժողովի նախագահի տված օրենքով նախատեսված, ինչպես այդ կանոնակարգը մենք չենք ընդունել։ Այդ կանոնակարգն էլ եք դուք ընդունել։
Հա, սա շատ կարևոր բան է։ Մենք 2018 թվականից հետո ազգային ժողովի կանոնակարգում փոփոխություն տեղի չունեցել։ Այդ նախազգուշացում, դահլիճից հեռացում, 7 օր բանի ձայնից զրկում բոլորը ընդունել եք դուք 2017 կամ 18 թվականին եւ մենք իրականացնում ենք ձեր ընդունած օրենքը եւ իրականացնելու ենք։ Այստեղ խնդրում եմ որևէ կասկած չլինի, որովհետեւ այո, այստեղ խոսվում է նախընտրական խոստումների եւ իրականության տարբերության մասին։ Մենք չենք պատրաստվում մեր ընտրողներին հանդիպելուց մեր հայացքը փախցնել։ Խոստացել ենք, որ անելու ենք, ուրեմն անելու ենք։ Այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Դուք ասացիք քաղաքական խոսքի սահմանափակում, այստեղ քաղաքական խոսքի սահմանափակման դեպք տեղի չի ունեցել եւ կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, որ տեղի չի ունենա երբեք, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը այո ժողովրդավարական պետություն է։ Շնորհակալ եմ։ Ես ինչքան հիշում եմ լավ էական չի, որովհետեւ ինձ թվաց թե պարոն Մինասյանի շապիկի վրա 4 նկար կար, ես հիմա չհասկացա ինչու պատանդներին համարում եք 3, բայց դա մանդատ ունեցող, հա շատ լավ կներեք, իմ սխալն է, ինչ վերաբերվում է մեր իշխանությանը, գիտեք, ընտրություններից առաջ էլ ասել ենք, որ մենք Հայաստանի Հանրապետությունում չունենք իշխանություն։ Հայաստանի Հանրապետությունում իշխանություն ունի ժողովուրդը եւ մենք ընդամենը այդ ժողովրդի իշխանության մանդատի ժամանակավոր կրողն ենք։ Ժողովուրդը որոշել է, որ մենք պետք է ունենանք այս մանդատը եւ այս մանդատի բովանդակության ձևավորմանը ժողովուրդը անմիջական մասնակցություն է ունեցել եւ ժողովրդի կամքը միանշանակ կյանքի է կոչվելու եւ ժողովրդի իշխանությունը այո ամրապնդվելու է եւ դա մեր պարտքն է։ Կարծում եմ մենք բոլորս գիտենք, որ որոշ քաղաքական ուժերի առաջադրած վարչապետի թեկնածուներ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի առիթով կապիկություն էին անում, ասելով, որ այդ մարդիկ, ովքեր գլխատել են Հայաստանի Հանրապետությունը, ռոմանտիկներ են։ Այդ ռոմանտիկները կոնկրետ քաղաքական ուժերի հետ կոնկրետ առնչություններ ունեին, այդ քաղաքական ուժը ասում է, որ իրենք նախկին չեն լինում եւ եթե որոշ մարդիկ նեղված են, որ հերթական ռոմանտիզմը ցուցաբերելու հնարավորությունից զրկված են, այդ են ուժերի մասին է, ովքեր ասում են, որ ժողովուրդը չի կարող դատավճիռ կայացնել, բայց իրենք իրենց փոքր խմբակներով մարդկանց գնդակահարելու, կախաղաններ հանելու դատավճիռներ են կայացնում, Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքով ձևավորված ինստիտուտները պաշտպանված են լինելու միանշանակ եւ որևէ մեկը թող կապկային սեթևեթանքներ չանի։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստացել է շատ հստակ մանդատ եւ առանց սեթևեթանքների այդ մանդատը իրագործելու է։ Եթե ոմանք վատ են զգում, որ իրենց կուսակցության անդամի շապիկը պատռել են եւ ոչ թե նրան անձգուշ քաշքշել մոտակա զուգարանում, որից հետո նրանք տասնամյակներով այդ լռության պայմաններում եղել են այդ նույն իշխանության մաս, դա իրանց պրոբլեմն է։ Այստեղ սեթևեթելու ոչ մի առիթ չկա։ Հայաստանի Հանրապետությունում պետական ինստիտուտները, ժողովրդի իշխանությունը եւ ժողովրդի մանդատը պաշտպանված է լինելու։ Ուզում է դա դուր գա որևէ մեկին, ուզում է դուր չգա։ Եվ էլի ուզում եմ
կոչ անել, խնդրել, որ եկեք հարգելի գործընկերներ, ամենայն հարգանքով եկեք մեր ընդհանուր պետական օրակարգի սպասարկման տրամաբանությունից փորձենք դուրս չգա։ Սա չի նշանակում չքննադատել, ընդհանուր սուր բանավեճեր չունենալ, բայց եկեք մնանք մեր ընդհանուր քաղաքական օրակարգ ձևավորելու անհրաժեշտության մեջ։ Պարոն Վարդանյան, եթե ասեին, եթե իսկ դուք համոզված եք, որ վստահ գիտեք, թե ինչ էր տեղի ունենալու, եթե 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը տեղի չունենար, եթե դուք գիտեք ինչ էր տեղի ունենալու, ասեք։ Լրություն։ Ես գիտեմ, թե ինչ էր տեղի ունենալու եւ բանակցային բովանդակության մասին հայտարարել եմ մի քանի անգամ, բանակում տեղի ունեցած process-ների մասին հայտարարել եմ մի քանի անգամ եւ բանակցային գործընթացի հանգրվանի մասին այս ամբիոնից հայտարարել է վարչապետի ձեր թեկնածուն 2018 թվականի ապրիլի 17-ին։ Դրանով ամեն ինչ կարծում եմ ասված է այդ հայտարարությունները։ Չկա այդպիսի հարց, որին պատասխանելուց ես խուսափեմ։ Կարող է լինել իրավիճակ, որ դուք հարց տաք, ես ասեմ, ես խնդրում եմ, եկեք այդ հարցի պատասխանը ես բարձրաձայնեմ դռնփակ ռեժիմով։ Որովհետև դա Հայաստանի ազգային անվտանգության հարց կարող է լինել։ Սա շատ տեսական իրավիճակ է։ Ես ասում եմ, չկա հարց։ Եվ ես ուզում եմ բոլորիդ խնդրել եւ կոչ անել։ Եկեք այդ նախընտրական դիսկուրսից դուրս գանք։